Եթերում փաստն է, ես Ռիփսիմե Առաքելյանն եմ։ Պարենային անվտանգության ապահովումն ազգային անվտանգության կարևորագույն բաղադրիչներից է։ Հատկապես մեր նման երկրի համար, երբ պատերազմի վտանգը դամոկլյան սրի նման կախված է, պարենային անվտանգության հարցը առաջնային է։ Նախ, ինչ է նշանակում պարենային անվտանգություն։ Պարենային անվտանգության ապահովման մասին ՀՀ օրենքում հստակ ամրագրվում է։ Պարենային անվտանգության ապահովման ոլորտում Հայաստանի Հանրապետության տնտեսական քաղաքականության հիմքն է հանդիսանում միջազգային իրավունքի նորմերին համապատասխան քաղաքացիների լիարժեք սնվելու և սովից զերծ լինելու իրավունքի ապահովումը։ Պետության պարենային անկախությունը համարվում է ապահովված, եթե կենսապես կարևորագույն սննդամթերքների տեղական արտադրության և պետական պարենային պահոստի ծավալներն ապահովում են պարենային ճգնաժամի կանխարգելումը։ Ճգնաժամերը կարող են առաջանալ ամենատարբեր պատճառներով՝ պատերազմ, բնական աղետ։ Օրինակ, կարող է միջպետական ճանապարհը բնական աղետի հետևանքով փլուզվի և տևական ժամանակ հնարավոր չլինի սննդամթերքներ կրել։ Այս պայմաններում պետք է պետությունն իր ներսում կարողանա ապահովել իր ժողովրդին անհրաժեշտ սննդամթերքով։ Երկրի պարենային անվտանգության բնորոշման հիմնական ցուցանիշը պարենամթերքի ինքնաբավության մակարդակն է։ Հիմա եկեք դիտարկենք Հայաստանի Հանրապետությունում հիմնական ապրանքատեսակների արտադրությունն ու սպառումը, որպեսզի հասկանանք, թե մենք որքանով ենք կարողանում ապահովել պարենային անվտանգությունը, որքանով ենք ինքնաբավ։ Դիտարկենք 2020, 21, 22 թվականների տվյալները։ Ի դեպ, առանձնացրել ենք մի քանի կարևորագույն ապրանքատեսակ՝ ցորեն, կարտոֆիլ, թռչնամիս ու տավարի միս, կաթ, ձու։ Նախ եկեք դիտարկենք ցորենի հաշվեկշիռը։ 2020 թվականի սկզբում ունեցել ենք 388.6000 տոննա ցորենի պահուստ։ Այդ տարի արտադրել ենք 132.000 տոննա, ներմուծել ենք 426.4000 տոննա։ Սննդի մեջ օգտագործել ենք 385.6000 տոննա, այլ նպատակներով օգտագործել ենք 197.7000 տոննա։ 2020 թվականի վերջում պահուստում մնացել է 363.7000 տոննա։ Փաստորեն այդ տարին ցորենի ինքնաբավության աստիճանը եղել է 24.4%։ Այսինքն, այդ տարվա մեր սպառած ցորենի ընդամենը 24.4%-ն ենք արտադրել։ 2021 թվականի սկզբին պահուստում եղել է 363.7000 տոննա ցորեն, արտադրել ենք 97.2000 տոննա, այսինքն նախորդ տարվանից մոտ 35.000 տոննա քիչ ենք արտադրել, այդ տարի ներմուծումն էլ է քիչ եղել, 330.4000 տոննա, սննդի մեջ օգտագործել ենք 362.5000 տոննա, այլ նպատակներով 164.000 տոննա, իսկ տարեվերջին պահուստում մնացել է 264.8000 տոննա, ինքնաբավության աստիճանը 23.2%։ 2022 թվականի սկզբում ցորենի պահուստում ունեցել ենք 264.8000 տոննա, արտադրանքը նախորդ տարվա համեմատ բարձրացել է դառնալով 138.6000 տոննա, ներմուծումը նույնպես աճել է 441.7000 տոննա, սննդի մեջ օգտագործել ենք 363.4000 տոննա, այլ նպատակներով օգտագործել ենք 172.2000 տոննա, տարեվերջին պահուստում մնացել է 309.5000 տոննա, ինքնաբավության աստիճանը կազմել է 24.4%։ Ինչ են նշանակում այս թվերը։ Օրինակ 2023 թվականին, եթե ինչ-որ մի արհավիրք լիներ, ինչպես ասեցինք, բնական աղետ կամ պատերազմ կամ որևէ գործոն, որը մեզ հնարավորություն չէր տա ցորեն ներմուծել, ապա մենք 2023 թվականին ցորենի պահուստը ոչ միայն ամբողջովին սպառած կլինեինք, այլև անգամ դա բավարար չէր լինի ընդամենը 1 տարվա համար։ Եթե հաշվենք 2022 թվականի տվյալներով, մենք փաստորեն տարեկան օգտագործում ենք 535.6000 տոննա ցորեն, պահուստում ունենք 309.5 տոննա։ Եթե 2023 թվականի ներմուծում չիրականացնեինք այս կամ այն օբյեկտիվ պատճառներով, ապա մենք օգտագործեինք 309.5000 տոննա պահուստը և մեր տարեկան արտադրանքը 138.6 տոննա և մեր տարեկան սպառման համար կպակասեր 87.5000 տոննա և պահուստում կմնար 0 տոննա ցորեն, իսկ դա նշանակում է, որ հաջորդ տարի մենք պահուստ չենք ունենա ու մեր հիմնական սպառումից կպակասի ավելի քան 397.000 տոննա։ Ի դեպ,
կարծում եմ, բոլորս լավ պատկերացնում ենք, թե ցորենն ինչ նշանակության մթերք է։ Ցորենը նշանակում է ալյուր ու դրա հետ կապված ամեն ինչ։ Հիմա դիտարկենք մսամթերքը։ 2022 թվականի տարեսկզբին ունեցել ենք տավարի մսի 0.4000 տոննա պահուստ, արտադրել ենք 65.6000 տոննա, ներմուծել ենք 8.1000 տոննա, սննդի մեջ օգտագործել ենք 72.5000 տոննա, այլ նպատակներով օգտագործել ենք 1.2000 տոննա, տարեվերջին պահուստում մնացել է 0.4000 տոննա, ինքնաբավության աստիճանը 89.5% է, փաստորեն տարեկան օգտագործել ենք 73.7000 տոննա տավարի միս, բայց արտադրանքն ու պահուստում եղածը միասին ունենք 66000 տոննա։ Այս պարագայում էլ կարելի է ասել, եթե չկարողանանք ներմուծել, ապա ամեն տարի մի կերպ կկարողանանք, ինչպես ասում են, յոլա գնալ։ Ի դեպ կանխատեսելի էր, որ մսի արտադրությունը անկում է ապրելու, որովհետև ըստ վիճակագրության զգալիորեն նվազել է նաև խոշոր անասունների գլխականակը, որին կանրադառնանք մեր հետագա թողարկումներում։ Թռչնամսի պարագայում ինքնաբավության աստիճանը 22.3% է, սա սարսափելի վատ ցուցանիշ է։ 2022 թվականի տվյալները դիտարկելիս ակնհայտ է, որ մեր հիմնական պաշարը ներմուծումից է գալիս։ 2022 թվականի տարեսկզբին ունեցել ենք 2.9000 տոննա թռչնամիս, արտադրել ենք 11.9000 տոննա, իսկ ներմուծել ենք արտադրանքից մոտ 3.5 անգամ ավելի շատ թռչնամիս, 42.000 տոննա։ Սննդի մեջ օգտագործել ենք 53.3000 տոննա, այլ նպատակներով օգտագործել ենք 0.7000 տոննա, տարեվերջում մնացել է 2.8000 տոննա։ Այսինքն տարեկան մենք օգտագործում ենք 54000 տոննա, բայց արտադրում ենք ու պահեստում ունենք միասին 14.8000 տոննա։ Պատկերացնում եք, եթե օրինակ ջրհեղեղ լինի կամ համաճարակ կամ պատերազմ, ու մեր միջպետական ճանապարհը տևական ժամանակ փակվի, ապա մենք ընդամենը 3 ամսում կսպառենք մեր թռչնամսի ամբողջ տարվա պաշարը ու վերջ։ Մյուս 9 ամիսները թռչնամիս ընդհանրապես չենք ունենա։ Ձվի դեպքում մի քիչ բարվոք պատկեր ունենք, տարեկան սպառում ենք 41.7000 տոննա, պահուստում տարեսկզբում էլ վերջում էլ ունենում ենք 0.4000-ական տոննա, արտադրում ենք 41.2000 տոննա, ներմուծում ենք 0.5000 տոննա, ինքնաբավության տոկոսը 99.2 է, գրեթե մոտենում ենք 100%-ին։ Կաթի ինքնաբավության աստիճանը 2022 թվականին եղել է 83.4%, տարեսկզբում պահուստում եղել է 50.1000 տոննա կաթ, արտադրել ենք 632.1000 տոննա, ներմուծել ենք 207.7000 տոննա, սննդի համար օգտագործել ենք 670.9000 տոննա, այլ նպատակներով օգտագործել ենք 157.9000 տոննա, տարեվերջում պահուստում մնացել է 52.1000 տոննա։ Փաստորեն տարեկան սպառում ենք 828.8000 տոննա կաթ, ամիսը մոտ 69.000 տոննա, պահուստում եղածը և արտադրանքը միասին ունենում ենք 673.2000 տոննա, այս դեպքում եթե ինչ-ինչ պատճառներով չկարողանանք ներմուծել, ապա կկարողանանք կաթ օգտագործել առավելագույնը 10 ամիս։ Իսկ օրինակ կարտոֆիլի դեպքում նկատելի է արտադրանքի ակնհայտ նվազում և ներմուծման ավելացում, դինամիկան թվերի լեզվով։ Օրինակ 2020 թվականին արտադրել ենք 437.2000 տոննա կարտոֆիլ, 2021 թվականին 364.6000 տոննա, 2022 թվականին 351.4000 տոննա, համապատասխանաբար 2020 թվականին ներմուծել ենք 10.6000 տոննա, 2021 թվականին 15.3000 տոննա, 2022 թվականին 19.4000 տոննա, այսինքն եթե մարտավարություն չփոխվի, ապա մենք կարտոֆիլ ֆիլի դեպքում նույնպես կունենանք լրջագույն խնդիր։ Ինքնաբավության աստիճանը 2020 թվականին եղել է 101.1%, 2021-ին 111.7%, իսկ 2022-ին 98.4%։ Փաստորեն սկզբում եղել ենք ինքնաբավ, անգամ արտադրել ենք ավելի շատ, քան մեզ պետք էր, իսկ հետո սկսել ենք ավելի շատ ներմուծել ու ավելի քիչ արտադրել։ Ինչպես ամենասկզբում նշեցինք, պարենային անվտանգությունը պետական քաղաքականության բաղկացուցիչներից է, և մեր պետությունը պետք է աստիճանաբար ոչ թե արտադրությունը նվազեցնի և ներմուծումը ավելացնի, այլ ճիշտ հակառակը։ Պետք է արտադրությունը ավելացնել, ներմուծումը նվազեցնել և այնպիսի ռազմավարություն մշակել, որի պարագայում
արտակարգ իրավիճակների կամ ֆորս մաժորների դեպքում մենք կկարողանանք այնքան արտադրել, որքան առնվազն սպառում ենք։ Պատկերացրեք, գնանք խանութ ու այնտեղ չլինի հաց, հացաբուլկեղեն, մակարոնեղեն, կաթնամթերք, ձու, մսամթերք։ Պատկերացնու՞մ եք, սա ինչ է նշանակում։ Մենք դեռ դա չենք տեսել, գնում ենք խանութ, ամեն ինչ կա, որքան կամենանք։ Դրա համար էլ անգամ չենք էլ մտածում, թե օրինակ կովը որտեղ է արածում, որ մենք կաթ ու միս ենք ունենում, կամ պանրեղեն եւ այսպես շարունակ։ Իդեպ, պարենային անվտանգությունը պայմանավորված է մի շարք հանգամանքներով, եւ երբ խոսում ենք տարածքների մասին, թերևս քչերն են գիտակցում, որ այդ տարածքները, որոնք մեր տղաների արյան գնով էր պահպանված, նվիրված թշնամուն, մեր անվտանգության կարևորագույն բաղադրիչն էին, սրանք պարզապես հողակտորներ չէին, այնտեղ մեր պահպանական շերտն էր, այնտեղ մեր կարևորագույն դիրքերն էին, այնտեղ մեր անվտանգային արտադրանքներն էին, ընդհուպ սննդի անվտանգության։ Բացի դրանից հողը ոչ միայն ապրելու համար է, մեզ համար ամեն հողակտորը չափազանց արժեքավոր է, որովհետև միգուցե այնտեղ մարդիկ չեն ապրում, բայց այնտեղ արոտավայրեր են, մեր անասուններն են արածում, ովքեր սնունդ են ապահովում մի ամբողջ հանրապետության, այնտեղ հանքեր կան, ոսկու պաշարներ, հողակտորներ, որտեղ ցորեն է աճում, կարտոֆիլ եւ այլ սննդամթերք։ Պարենային անվտանգությունը պետության ռազմավարական անվտանգության կարևորագույն բաղադրիչն է եւ այն չափազանց կարևոր է։ Դուք դիտում եք փաստը, ես Ռուսիմ Արաքելյանն եմ, կհանդիպենք։